մեծ սրբապապծություն Այս արտահայտությունը վերծված է Մատթեոսի ավետարանի 24-րդ գլխից։ Այնտեղ պատմվում է, որ Հիսուսը ծաջարից դուրս էր եկել եւ գնում էր, երբ աշակերտները մոտեցան նրան ծաջարի շինությունները ցույց տալու համար։ Հիսուսն ասաց նրանց. «Այս բոլոր շինությունները տեսնում եք, չէ՞, ասում եմ ձեզ, որ այս բոլորն էլ պիտի քանդվի, քարը քարի վրա չպիտի մնա»։ Հիսուսը կանխատեսում է Երուսաղեմի տաճարի լիովին կործանումը։ Երբ Մատթեոսը գրում է, որ Հիսուսը ողնում է տաճարը, իսկ հետո գալիս Զիթենյաց Լերա, նա հավանական է, ի նկատի ունի ոչ միայն հրեական հասարակությունից Հիսուսի արտաքսումը, այլև Եզեկիելի տեսիլքը, ըստ որի Տիրոջ Փառքը լգում է կործանման դատապարտված տաճարը եւ կանգառնում Լերան վրա։ Իր Մարգարեության գրքի 10-րդ գլխում Եզեկիելը գրում է Եվ ጢրոջ փարքը տաճարի մուտքի ղավթից բարձրացավ ու նստեց քերովբեների վրա։ Եվ քերովբեներն էլ բարձրացրին իրենց թևերը համբարձան երկրից անիվներն էլ նրանց հետևից։ Աստուփարքն էլ նրանց բոլորի վրա էր վերևում ու ጢրոջ փարքը քաղաքի միջից վեր բարձացավ, կանգ առավ Աինլառան վրա, որ քաղաքի դիմաց էր։ Հերովդեսի կողմից վերակառուցված տաճարի շենքը հին աշխարի ճարտարապետական հրաշք էր։ Բայց Հիսուսի կանխատեսումը, որ քարը քարի վրա չպիտի մնա, տարածյորեն պետք է կատարվեր։ Այն ամենն ինչ մնաց հրոմեացիների կողմից տաճարն աբերելուց հետո հրաապարակի մի մասն էր, որի վրա էր հիմնված նոր շենքը, այդ թվում եւ ողբի պատը։ Աստվածաշնչի շատ ընթերցողներ ցկում են Մատթեոսի ավետարանի 16-րդ գլխի այս հատվածում գտնել աշխարի ողջաննի եւ Քրիստոսի վերադարձի նախանշանները։ Ինչի մասին եւ այստեղ շատ է խոսվում։ Բայց ճափազանց ըտանկավոր է հապճեպ ընդհանրություններ անելն ու հետեւություն անել, որ վերջը ամեն իմաստով մոտ է։ Աշակերտները Հիսուսին հարցնում էին, թե երբ դա կպատահի։ Եվ ինչ նշանով մարտիկ կիմանան, որ հասել է Քրիստոսի գալեստյան ու աշխարհի գործանման ժամանակը։ Մինչ մեծ վարկության 70 թվականը հրեական ազգային անկախության շատ մարտիկներ հավակնում էին Աստուծո Ժողովրդի առաջնորդի կոչմանը։ Հիսուսն իր աշակերտերին ասում էր. զգույշ եղեք, չլինի թե մեկը ձեզ խաբի, որովհետև շատերը գգան իմանունով եւ կասեն, թե ես եմ Քրիստոսը ու կComponentModelեն շատերին այդ ժամանակաշրջանում տեղին ունենում պատերազմներ եւ տարերային աղետներ ազգերն ազգերի դեմ էին կռվում զանազան վայրերում սով համաճարակ երկրաշարժեր էին լինում ինչպես եւ պատմական բոլոր դարաշրջաններում քրիստոսը զգուշացնում է որ այս ամենը երկունքի սկիզբն է այդ ընթացքում աշակերտներն արդեն պատրաստվում էին փորձությունների Հիսուսը նրանց զգուշացրել էր, որ իր պատճառով շատ ազգեր ատելությամբ պիտի լցվեն նրանց նկատմամբ, պիտի նեղության մատնեն ու սպանեն։ 10:14 համարներում նկարագրված է Աստուծո ժողովրդի միջավայրում паратման մռայլ պատկերը։ Այս ամենը մեզ պետք է մտորելու առիթ տա ոչ թե աշխարի կործանման ամսաթվի հաշվարկման համար, այլ պետք է զորացնի ծիրոջ նկատմամբ մեր ունեցած հավատարմությունը։ Անօրենության շատանալուց Շատերի սերը պիտի ց համակի, բայց ճշմարիտ հավատացյալը չպետք է ցույց տա, որ արտաքին հանգամանքները խախտեն իր սերը։ Նա պետք է դիմանա ինքը, վերջ եւ արխայության ավետարանը պիտի խարոզվի ամբողջ աշխարում իբրև վկայություն բոլոր ժողովուրդների։ Հետո Հիսուսը զուշաշնում է Երուսաղեմի pašարման մոտենալու մասին, որին պետք է նախորդի տաճարի կործանումը։ Արդ Երբ տեսնեք սարսափելի սրբապղծությունը, որի մասին ասված է Դանիել Մարգարեի միջոցով, որը հաստատված է Սուրբ Ոայդում, այն ժամանակ, ովքեր Հայաստանում կլինեն, թող փախչեն լեռները եւ ով տանիքի վրա կլինի, իր տնից բան վերցնելու համար թող ցած քիչնի։ Սարսափելի մեծ սրբապղծություն արտահայտությունը վերස්ված է Դանիելի Մարգարեության 11:12 գլուխներից։ Այստեղ ընդհանուր առմամբ հեշտակը Դանիելին նկարագրում է գալիք պատմական իրադարձությունները։ Պարսկական կայսրությունը պիտի ավելացներ իր հզորությունը ոչ համաշխարհային նոր ղերիշխանություն՝ Հունաստանի Երևան-Գալը։ Սակայն այդ ཐակավությունն իր ղեկավարի մահվանից հետո պետք է տրոհվեր չորս ཐակավություն՝ իր զորապետերի միջև Ալեքսանդր Մակեդոնացու կողմից կայսրության բաժանման ժամանակ։ Պատրոմեոս առաջինը դարձավ Եգիպտոսի թագավոր։ Այդ տիտրոսը նստանձեց Մերթվարկությունից առաջ 304 թվականին եւ հիմնադրեց Մակեդոնացիների դինաստիան, որն իր գոյությունը պահպանեց ոչ միայն Մերթվարկության 30 թվականը։ Մոտավորապես նույն ժամանակ Սելևկոս առաջինը հաստատեց Սիրիայի վրա իր հզորությունը, դառնալով Սելևկյանների դինաստիայի հիմնադիրը։ Եթե հետևում են այդ դինաստիաների պատմությունը եւ դաժան պայքարը ինչպես թագավորությունների միջև, այնպես էլ նրանց ներսում։ Սելևկյան թագավոր Անտիոխոս Եպիփանեսը երկու հեղաշրջումների արդյունքում գահ բարձացավ մեր թվարկությունից առաջ 175 թվականին։ Բոլոր հնարավոր միջոցներն օգտագործելով, այդ թվում մեխանիայությունները, կաշարք նոխապեությունը նա հելլենական մշակույթի ներդրման Քրկականություններ իրագործում։ Դա առաջ գերեց ընթարում նրա եւ բարեպաշտ հریانերի միջև։ Անթիոքոսը Եգիպտացիների Մուտկը Պաղեստին կանխից նրանով, որ ինքը զավթեց Եգիպտոսը։ Որ ཐակավորում էր Պտկոմիոս IV-ը Խորամանկությամբ եւ Խարդաբանքով զավթեց Գահը։ Բայց հաջողությունը ինքև վերջջուղեցեց նրան, եւ երբ Պաղեստինում ծագեցին խժգժություններ, նա վերադարձավ Սիրիա։ Մեր թվարկությունից առաջ 168 թվականին Անտիոքոսը նորից մուտք գործեց Եգիպտոս։ Այդ ժամանակ համատեղ կառավարման մասին Պտղոմեոսի հետ համազենագիր էր կնքված։ Քիչ անց Նահրոմից տորածուցիч վերշնագիր է ստանում Եգիպտոսը հոգելու համար, վերադառնալով Անտիոքոսն իր ողջ ցասումը thapi մեաստս ու եւ նրա ժողովրդի վրա միաժամանակ կանխապես ստանալով երկրում Հելլենիզմի կողմնակիցների հрья ուխտադրույժների աճակցությունը Շուտով սկսվում են Երուսաղեմի բնակիչների զանգվածային ջարդերը, քաղաքի थालանն ու ամայացումը։ Սրփարանը սրփապղծվում է, դաճարում ամենորյա զոհաբերությունը վերացվում է եւ Զեփսին նվիրված զոհասեղան է կանգնեցվում։ Զոասեաննի մատուցվում էին սրփա պիղծ հեթանոսական զոհեր։ Հիսուսը զգուշացնում է իր աշակերտներին եւ հայտնում, որ սրբարանի սրբապապծության նման սրբապապծություն պետք է նախորդի տաճարի կորցանմանը, եւ դա աստուկողմից տրված նշան կլինի, որเปզի մարտի գլխեն քաղաքը։ Այս մարգարեությունը իրականացավ մեծ թվարկության 70 թվականին, երբ հռոմեացի զորավար Տիտոսը ավերեց Երուսաղեմը եւ տաճարն այրեց։ Կարեն Հալաճյանը ներկայացրեց մտորումներ հեղինակային հաղորդումը